Հարգարժաններ կաներ, բարև ձեզ, տիկնակ և պարոնակ, այսօր ժողովրդավարության և անվտանգության հայկական կենտրոնը դուրս հապկից նախաձեռնության առաջարկով կազմակերպել է քննարկում նվիրված ռիսկերի գնահատմանը։ Ռիսկ հապկից դուրս գալու և ռիսկ հապկից դուրս չգալու։ Իրադարձությունների այն սրընթաց հոսքը, որում մենք ապրում ենք այսօր, Ադրբեջանի ագրեսիան, արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ և Հայաստանի անցումն այն երկրների շարք, որոնք խնդիր ունեն տարածքային ամբողջականության հետ, այդ ամենին հապկի և Ռուսաստանի արձագանքը, սուբյեկտներ, որոնց հետ մենք ունենք բազմամյա իրավապայմանագրային հարաբերություններ, և այն արձագանքը, որին մենք ականատեսենք, պաշտոնական Երևանի, նույնիսկ վարչապետի մակարդակով, օրինաչափական արձանագրումները այս ամենին, այն է, որ փաստորեն ստացվում է, որ հապկ չկա, այդ ֆոնին հասարակության արձագանքը, իսկ դրա այդ արձագանքի լավագույն վկայությունն է, դուրս հապկից հասարակական համախմբման ստեղծումը, որի համահիմնադիրներից մեկն էլ և շարքային մասնակիցը միաժամանակ նաև ես ինքսը, այս ամենը օրինաչափական հարցերը առաջացնում և հասարակության մոտ, և Հայաստանի քաղաքական դասի մոտ. Հարցեր հետևյալի մասին, իսկ որն է այս ամենի գինը լինելու, որոնք են ռիսկերը, եթե մենք մնում ենք, շարունակում ենք մնալ հապկում, և որոնք են ռիսկերը, եթե մենք քայլեր ենք ձեռնարկում, գործընթաց ենք սկսում հապկից դուրս գալու։ Բացարձակապես ակնհայտ է մի բան, Հայաստանի օպցիաներում առանց ռիսկի քայլեր ուղակի նույնիսկ տեսականորեն գոյություն չունեն, հաշվի առնելով այն իրավիճակը, որը կա մեր տարածաշրջանում և այն իրավիճակը, որը ձևավորվել է ընդհանրապես միջազգային հարաբերությունների գլոբալ համակարգում։ Մեր համոզմամբ այլևս ժամանակն է, որ մենք դադարենք որակել մեր կարծիքները, մեր գաղափարները որպես հակառուսական, պրոռուսական, հակաարևմտյան, պրոարևմտյան նման չափանիշ այլևս գոյություն չունի։ Գոյություն ունի և կարող է ունենալ միայն մեկ չափանիշ. X քայլը կամ Y գաղափարը բխում են Հայաստանի Հանրապետության շահերից կամ չեն բխում, կամ հակասում են։ Եվ հարցերի դիտարկման համար գոյություն ունի միայն մեկ կետ, որից մենք նայում ենք և պետք է նայենք աշխարհին, դա Հայաստանի Հանրապետությունն է, Բավրայից մինչև Մեղրի, Արաքս գետից մինչև Սոտք։ Միայն այդպիսի դիտարկումները կարող են լինել կորեկտ, եթե կուզեք ռելևանտ այն մարտահրավերներին, որոնց հետ մենք գործ ունենք։ Եվ բարի երդ մեր քննարկմանը, մենք հրավիրել ենք մեր լավագույն փորձագետներին,
շահագրգիռ փորձագետներին, ովքեր զբաղվում են այս հարցով ուղղակիորեն, հասարակական գործիչներին, քաղաքական գործիչներին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներին, հարգարժան մարդիկ, որոնց կարծիքը սպասում է հասարակությունը, և նաև մենք հրավիրել ենք մամուլին և մեր քննարկումը տալիս ենք ուղիղ հեռարձակմամբ, որպեսզի այս խոսակցությունը հասանելի լինի նաև մեր հասարակությանը, որ պարզ լինի ինչի մասին է խոսքը։ Դե, մեզ բարեերթ, մեր հարգարժան մասնակիցներին կխնդրեմ սկսել քննարկումը ռեգլամենտի հետ կապված։ Խոսքը կրկնեմ, գնում է մնալու ռիսկի և դուրս գալու ռիսկերի մասին և կարծիքներ հայտնելու համար, որպեսի չկա մեր մոտ հիմնական բանախոս, այսպես կլոր սեղանի ռեժիմով կխնդրեմ տեղավորվել գերմանական ձևով 5 րոպեի շրջանակներում։